մարտական թռիչքներից մինչև հատուկ խնդիրների կատարում բարձր արդյունավետությամբ։ Գերժամանակակից Su-30 տիպի բազմաֆունկցիոնալ ինքնաթիռներն են, որոնց առանցքային դերն ու ազդեցությունը 44-օրյա պատերազմում ընդգծվեց մարտական մի շարք առաջադրանքների պլանավորման ու իրականացման հաջող ընթացքով։ Հիմնականում իրականացել ենք օթային հերթապահություն, օթային միջոցների հակառակորդի օթային միջոցների հարձակման հետմահման նպատակներով սահմանամերձ գոտիներում հակառակորդի օթային միջոցների թռիչքները սահմանափակվել են եւ այդ է եղել գործոնը, որ պատերազմի վերջին ժամանակահատվածում հակառակորդը սկսեց դադարել թռիչքներ իրականացնել եւ կասեցվեց նաեւ մարտական գործողությունների հնարավորությունը հյուսարևելյան հատվածներում։ Օթային սահմանների հուսալի պաշտպանությունն ապահովելու համար հայկական զինվաճուժերի ավիացիոն ստորաբաժանումները ամբողջ ծավալով ու բոլոր ուղություններով պատերազմի առաջին օրվանից սկսեցին առավելագույնս դիմագրավել հակառակորդի օթային հարձակումներին։ Այդ նպատակով գիշեր թե ցերեկ ռազմական օթաչուների հատուկ առաջադրանքների ցանկն ընդլայնվում էր ժամ առ ժամ, քանի որ պատերազմի մեկնարկից կարճ ժամանակ անց պարզ դարձավ։ Հակառակորդը թիրախավորել է ոչ միայն Արցախի, այլև Հայաստանի սահմանային հատվածները։ Գրային ավիացիայի Su-25 տիպի ինքնաթիռները Հայաստանի հյուսիսարևելյան ուղությամբ պաշտպանական գործողություններին իրականացրել են կրակային աջակցություն։ Ձեռնարկվել են եւ ոչնչացվել են հակառակորդի հետախուզական դիվերսիոն խմբեր։ Ունեցել ենք նաեւ կորուստ։ Հարավային ուղությունում իրականացվել է հատուկ առաջադրանքներ։ 44-օրյա մարտերի ընթացքը, արձանագրված փաստերի ուսումնասիրությունն ու վերլուծությունը ցույց տվեցին, որ պատերազմն իրոք աննախադեպ էր մի շարք առումներով եւ հատկապես հակառակորդի կողմից թռչող օբյեկտների անօթաչու հետախուզահարվածային համակարգերի կիրառման ահռելի ծավալներով։ Հենց այդ հանգամանքով էլ պայմանավորված էր հայկական կողմի մարտական կորուստների ու ծանր վիրավորումների գերակշիռ մասը։ Եվ շատ հաճախ սահմանագոտու տարբերողություններից, լեռնային բարդ ու դժվարամատչելի տեղանքներից հակառակորդի արկերի պայթյունների տակ վիրավորների տարհանումը, ինչպես նաև անձնակազմի տեղափոխումը մարտական գոտիներ, հնարավոր էր միայն օթային ճանապարով։ Անձնակազմի ուժերով տեղափոխել ենք 400-ից ավելի ծանր վիրավորների բարձ լեռնային գոտիներից, կատարել ենք հատուկ թռիչքներ գիշերը, ցերեկը, բարդ օթերոբանական պայմաններում։ Մեր անձնակազմի ուժերով մարտական գործողությունների շրջան ենք տեղափոխել մեծ քանակությամբ անձնակազմ, սպառազինություն եւ սահմանային մարտերի ժամանակ աջակցել ենք հյուրային զորքերին։ Հակառակորդի մարտական հաշվարկները շարքից հանելու գործում անօթաչուների դերն իսկապես բացառիկ էր։ Ընդգծում են զինվաճուժերի ավիացիայի վարչության պատասխանատուները, նաև արձանագրում 2018 թվականի հունիսից մինչև 2020 թվականի հոկտեմբեր 44-օրյա պատերազմի սկիզբը հայկական զինանոցի անօթաչու թռչող սարքերով համալրվածությունը ավելացել է 6-ից 7 անգամ։ Հիմնականում հետախուզական միջոցներ են, համեմատաբար քիչ են եղել անօթաչու հարվածային միջոցները։ Անօթաչու թռչող սարքերի ստորաբաժանումները ունեցել են արդյունավետ մասնակցություն։ Կատարել են մի շարք թռիչքներ տարբեր նպատակներով՝ օթային հնդախույցություն, հրետանային կրակի կառավարում, տարատեսակ օբյեկտների բացահայտում եւ այլ թռիչքներ։ Որոնք էին այս պատերազմի բացերն ու թույլ տված սխալները ռազմաավիացիոն ոլորտում, մանրակրկիտ վերլուծել են մասնագետները։ Դրանց հիման վրա էլ հստակ նախանշվել են ավիացիոն միջոցների զարգացման կարևորագույն ուղղությունները։ Զինվաճուժերի ավիացիայի վարչության պետ Գնդապետ Ասլանյանի խոսքով, տարածաշրջանում արագ ընթացող փոփոխությունները այլընտրանք չեն թողնում, քան որակական կտրուկ թռիչք իրականացնել հնարավոր մարտական գործողությունների ժամանակ հակառակորդի նկատմամբ օթային գերակայություն հաստատելու համար։ Մեծ տեղ է պետք հատկացնել ավիացիայի զարգացմանը, այդ թվում նաև անօթաչու ավիացիայի զարգացմանը, եւ անհրաժեշտ է ունենալ եւ գերժամանակակից միջոցներ, որպեսզի կարողանանք թե պաշտպանական խնդիրներ կատարես, եթե եւ հարց լինի, թե հարձակողական խնդիրներ ունենալիս, ամբողջովին ընդհանուր մարտական գործողությունների ելքի վրա ունենալ մեծ ազդեցություն։ Հենց այդ նպատակին էլ միտված են պատերազմից հետո չդադարող ինտենսիվ մարզումները մարտական սպառազինության կիրառումով, որոնց հմուտ կառավարումը վստահված է Արցախյան վերջին պատերազմում թրծված մարտական կենսագրություն ունեցող ռազմական օթաչուներին։
իրականացնում են ուսումնամարզական թռիչքներ մարտական առաջադրանքով, որի նպատակն է մարզել անձնակազմերին օթային թիրախների հեռահար հարվածներ հասցնելու համար։ Այդ պարապմունքների կիզակետում իհարկե առաջին հերթին ուսումնական խնդիրների վարժ կատարումն է կործանիչ ինքնաթիռներով։ Ըստ այդմ օրակարգային առաջնահերթությունների շարքում բազմանպատակային կործանիչների բաղադրիչի զարգացումն է, մասնավորապես հագեցումը տարբեր հեռահարության և նպատակների համար կիրառելու հնարավորությամբ կառավարվող հերթիռներով։ Հովանես Պարաշյան, Արամ Սիմոնյան, Արշակ Խաչատուրյան, Հարութ Սաֆարյան, Զինուշ։